2020 թվականի պետական բյուջեն ամենևին չենք համարում հեղափոխական բյուջե, նորից եմ շեշտադրում, ամենևին հեղափոխական բյուջե չէ, և տնտեսական հեղափոխությունը չսպասարկող բյուջե, այսինքն այս բյուջեով այն ցուցանիշները, որ դրված են, մենք չենք կարող հասնել այն նպատակներին, որը քաղաքական հեղափոխության ընթացքում մեր ժողովրդի մոտ եւ բոլորի մեզ բոլորիս մոտ առաջացել են համապատասխան դրական սպասումներ, պոզիտիվ սպասումներ։ Ավելին, մենք անցնելով այս 1 տարին, դուք գիտեք, որ փետրվար ամսին, ուրեմն դեկտեմբերյան արտահերթ խորհրդանական ընտրություններից հետո, ուրեմն հնգամյա կառավարության ծրագիրը ներկայացրեց, որի մենք դեմ ենք քվեարկել, եւ այն մեր մտահոգությունները, որ դեռևս փետրվարին մենք արտահայտել ենք, կապված հնգամյա կառավարության ծրագրի հետ եւ ցուցանիշների մակարդակի եւ ներդրումների ներգրավման քաղաքականության եւ ընդհանրապես տնտեսական աճի որակի, մեկ անգամ եւս 2020 թվականի բյուջե հստակ ապացուցում է, որ մենք ճիշտ ենք այդ փուլում, եւ այս ձևով, այս գործիքներով, այս մոտեցումներով մեր հարաբերությունում մենք չենք կարող իրականացնել գրագետ քաղաքականություն եւ ապահովել այս սպասելիքները, որի մասին ես ասացի, այսինքն տնտեսական հեղափոխությունը իրողություն չի կարող դառնալ։ Հիմա մասնավորեցնեմ, որպեսզի հետագայում դուք հարցեր կտաք եւ գործընկերներն էլ կասեն համապատասխանած ոլորտների, գանք հիմնական ցուցանիշին, համախառ ներքին արդյունքի աճը 4.9%։ Ինչ է դա նշանակում? 4.9%-ը նույնիսկ նախորդ տարիներին, երբ որ 5-ից 7% նախորդ փուլերում դրվում էր, որ այն նվազագույնն է 5-ից 7%-ը, որ պետք է լինի, բնականաբար հետ նահանջ ենք համարում, եւ 4.9%-ը չի ապահովում բնակչության կես համակարգի, մեր պաշտպանության համակարգի համապատասխան, ուրեմն երաշխիքների լիակատար, որ մենք պատկերացնում ենք, ինչպես նաև այն բոլոր սոցիալական ծրագրերի, որ պետք է իրականացվեն։ Ընդ որում, իհարկե կառավարությունը արձանագրում է, որ տարբեր ոլորտներում ընդունենք որոշակի աճ պետք է լինի, ասենք թոշակները 10%, ուսուցիչների աշխատավարձը այսքան, բայց դա անբավարար է, դա խիստ անբավարար է, եւ տեսեք, ես ասեմ այդ համախառ ներքին աճի արդյունքի այսպես բաժանումը ըստ ոլորտների. արդյունաբերություն 5%, գյուղատնտեսություն 0.5%, ապշեցուցիչ բան, այսինքն մենք սկզբից այս ընթացքում գյուղատնտեսությունը -8.5% էր, ասում ենք լավ, դա ոչ թե մինուսը անկում է, այլ մեծ մասը դրա ցուցանիշների ճշգրտում է, նախկինում հավելագրումներ են արել ցուցանիշների, վիճակագրական կոմիտեն, այդպես չի, շինարարությունը 4%, եւ այլ, նույնիսկ հարկային մուտքերը 9%-ից 18 թվականը իջել է 6% սպասումներ, այսինքն մենք ինչ որ հավաքելու ու հավաքեցինք, եւ այդ աճի տեմպը բյուջեի հարկահավաքման ինքը կանգնել է, սա մեկ։ Երկրորդը, շատ հետաքրքիր մի բան, այս տարի 2019 թվականի, եւ այդ շարունակությունը մենք կանխատեսում ենք նաեւ 20 թվականի բյուջեում, ինչ է ստացվում, պետական ծախսերը, որոնք նախատեսված են եղել 221 միլիարդ դրամ, հիմա ուղղակի խնդրում եմ ուշադրություն, որ այդ թիվը հնչեցնեմ, հանկարծ ձեզ վատ չզգաք, ուրեմն նոյեմբերի 1-ի դրությամբ 89 միլիարդ դրամն է ծախսվել, պատկերացնում եք, 221 միլիարդ դրամից ընդհանրապես ծախսվել է 89 միլիարդը, այսինքն մոտավորապես ուրեմն 500 միլիոն դոլարից 150 միլիոն դոլարն է ծախսվել, այդ 350 միլիոն դոլարը տեղ չկա, կառավարությունը չի կարողանում ծախսել, այ քեզ բան, այսինքն չհասկացա ոնց, մեզ պես փողը անհրաժեշտ, մենք վարկեր ենք ներգրավում նախկինում եւ այլն, հիմա փողը կա, չեն կարողանում ոլորտը գտնենք, որ ծախսենք, որն է բացատրությունը դրա, բացատրությունը քաղաքական մակարդակով նախ հնչել է, որ այն բոլոր տենդերները, ճանապարհաշինություն, ջրաբարաշինություն եւ այլն, որտեղ որ պետք է հիմնականում իրացվեն այդ պետական ծախսերը, հիմնականում նույն ընկերությունները նորերը չեն առաջանում, եւ նրանց մի մասի վրա քրեական գործեր է հարուցած։ Հիմա եթե միջավայրը նպաստավոր է ներդրումային, ինչի՞ Հայաստան չեն գալի ընկերություններ, որոնք որ համապատասխան փորձառություն, տեխնիկա ունեն, հատկապես հաշվի առնելով որ ԵԱՏՄ-ում արդեն լուսված է, որ մի պետական ընկերությունը կարող է մյուսի պետական գնումներում մասնակցի, լավ, Հայաստանում այդ ընկերությունները չկան, կարող այլ երկրներից կամ մասնակցեն։ Իհարկե ես դրա կողմնակիցը չեմ առանձնապես, ես ավելի կողմնակից եմ, որ մեր ռեզիդենտ ընկերությունները մասնակցեն, բայց փաստը բնավ փաստ, սրա առաջ որևէ մեկը չի կարող պատասխանի ինչ է, եւ 2020 թվականի բյուջեում այդ 221 միլիարդը կամ 500 միլիոն դոլարը բարձրացնում ենք 359 միլիարդի։ Պատկերացնու՞մ եք, հիմա ասենք մենք չենք կարողանում ծախսենք,
հիմա բարձրացնում են 359 միլիարդի, որը արդեն անում է մոտավորապես 700 միլիոն դոլար եւ ավել, եւ հանկարծ 750 միլիոն, որ նորից ինչ անենք, հիմա երկրորդ արգումենտը, խնդրում եմ ուշադրություն, որպեսզի այդ գումարները, դրանց մեծ մասը դնենք կենտրոնական բանկի հաշվին, այսօր կենտրոնական բանկի համապատասխան հաշվին դրված է 300 միլիարդ դրամից ավելի գումար, որը մոտավորապես 650 միլիոն դոլար է եւ համապատասխան ավանդային կամ այսպես ասած դեպոզիտային կամ ավանդային տոկոսա դրանից ստացվում։ Եղբայր, եթե այս երկրում եղել ենք, բերել ենք բյուջե, դրա հետ միասին գումարում ենք, տանում ենք այդ գումարը, դնում ենք կենտրոնական բանկում, ասես ի՞նչն է խնդիրը։ Բիզնեսի ոլորտներ չկա, որ այդ փողերը ծախսվի եւ այլ եւ այլն, եւ ընդ որում հետ գնալով դեպի ճարապարաշինություն, ջրապարաշինություն, ասեմ, որ նաև բացատրություններից մեկ այն է, որ քանի որ դրանց մի մասը համաֆինանսավորում է միջազգային ֆինանսական կառույցների կողմից, ուրեմն քանի որ նախկինները լավ չեն արել, ստուգում են քրեական գործեր եւ այլն, չեն կարողանում շարունակենք այն ֆինանսավորման մասը բացակայում։ Սենց կառավարման համակարգ ես բացարձակ չեմ պատկերացնում, եւ եւս երկու դրվակ, օրինակ քանի որ նաև ես ներկայացում եմ ԵԱՏՄ հանձնաժողովը ինտեգրացման, մենք երկու կարևորագույն հարց, դու գիտեք, արդեն քննարկել ենք, եթե ընդունենք Մեղրիում, արդեն 2 տարի է, մենք ունենք ազատ տնտեսական գոտի, որը չի գործում, որի ժապավենը կտրել է նախորդ կառավարությունները, եւ համայնքապետին հրավիրում ենք այստեղ, այս սենյակ, ասում է, որ ես պատրաստ եմ, այնտեղ ինչ որ 6-7 հեկտարի վեճ է գնում դատական, հենց կպած, տամ 50-ից 60 000 հեկտար, ով պետք է նայի այդ խնդիրը եւ այդ գոտին, որ ԵԱՏՄ-ի քվոտայով միակնա գործարկի, եւ մենք ինչ ենք ասել, մենք ասել ենք, որ մենք պետք է հանդիսանանք կամուրջ Իրանը ԵԱՏՄ-ին կապելու։ Բալավ այդ 80 միլիոնանոց իրանական շուկան, որ մենք ուզում ենք կապենք, այդ ազատ գոտին ի՞նչ ենք անում։ Եվ հաջորդը, եւ ես հիմնականում կամփոփեմ քիչ հետո իմ գործընկերները նաեւ կշարունակեն, հետեւյալի մասին։ Վերջերս նաեւ մենք գտնվում ենք Վերին Լարսում, դուք գիտեք, եւ երկու թիվ եմ ասելու, օրեկան թողունակությունը երկողմանի 170 բեռնատար է, բայց այն թողնվում այնտեղ 800 երկողմանի, այսինքն այդտեղ չկա Լարսում։ Ով պետք է մտածի արդեն նախորոք, այսինքն մենք զարգացնում ենք ջերմոցային տնտեսությունը, գյուղատնտեսությունը, որ հետո պետք է արտահանենք ԵԱՏՄ շուկաներ, բայց այդ խողովակը փոքր է։ Ով պետք է մտածի, որ մենք ունենայինք Սերսովի համապատասխան լաստանավը, որը եղել է մինչև 2007 թվերը, եւ Ղազախստանը այնտեղ կառուցել է տերմինալ, իսկ մենք չենք կարողանում մեր միջպետական հարաբերությունների շրջանակներում վերցնել մի ինչ որ հողակտոր եւ համապատասխան տերմինալ կառուցենք, որտեղ մեր բիզնեսը իր երաշխավորված իրացման շուկաները ունենա։ Խնդիրները շատ են, բայց ես ուղղակի առաջացնելով հիմա խոսքը կտամ մեր գործընկերներին, ասեմ, որ ելնելով այս եւ քիչ հետո հնչեցվող ռեալ իրողություններից, մենք կարող ենք ասել, որ մենք այս պետական բյուջեի նախագծին միանշանակ դեմ ենք քվեարկելու, որտեղ սա չի կարող սպասարկել այս ձևով, այս միջոցներով մեր պետության եւ մեր ժողովրդի շահը։